Region Hink Plus-ի առաջին թողարկումն է եթերում։ Բարև ձեզ։ Սա միասնական տեղեկատվական հարթակ է 5 մեդիա կառույցների համագործակցությամբ. Ամեկ Plus, Լոռու մարզի Միկ, Արմավիրի մարզի Ալտ, Գալա հեռուստաընկերություններ և Սյունիքի մարզի Գորիսի մամուլի ակումբ։ Համագործակցության նպատակը Հայաստանի տարբեր կետերից հյուսիսից հարավ ստուգված և վստահելի տեղեկատվության տրամադրումն է։ Հայաստանի ոչ մի շրջան չպետք է անտեսված մնա, բոլորից այնը պետք է լսելի դառնա, հատկապես այսօր։ Շաբաթական մեկ թողարկմամբ և կարևոր թեմաների վերլուծությամբ կբարձրաձայնենք հանրությանը հուզող խնդիրները, իսկ Անդրանիկ թողարկումը մեր մասին է։ Ինչպես ծնվեց նոր ձևաչափով համագործակցությունը և ինչ է այն տալու լսարանին։ Մարզերի ձայնը չպետք է աղավաղվի, հավաստի լրատվությունը չպետք է իր տեղը զիջի տեղեկատվական մանիպուլյացիաներին։ Հայաստանի տարբեր կետերից այսօր քաղաքացին կարիք ունի ստանալ հավաստի և վստահելի տեղեկատվություն։ Նոր մեդիա հարթակ ստեղծելու Գալայի գաղափարի հիմքում այս ցանկությունն էր։ Հայաստանի տարբեր կետեր պետք է խոսեն և նրանց ձայնը պետք է լսելի դառնա։ Հայաստանի Հանրապետության քաղաքացուն անհրաժեշտ է այս նախագիծը, քանի որ հնարավորություն կունենա ստանալ օբյեկտիվ ինֆորմացիա։ Այլընտրանքային տեղեկատվություն մատուցելու, մարզերի խնդիրները լսելի դարձնելու գաղափարը համախմբեց դաշտում գործող լրատվականների, ԱՄԵԿ Plus, Լոռու մարզի Միգ, Արմավիրի Ալտ, Գորիսի մամուլի ակումբ, Գալա։ Ինչը միավորեց կառույցներին գաղափարի շուրջ, նախ և առաջ լրատվական դաշտում տիրող իրավիճակը։ Նախագծի կարևորությունը կայանում է նրանում, որ ինչպես գիտենք բոլորս, այսօր հայաստանյան լրատվական դաշտը երբեքված է։ Տեղեկատվությունը հաճախ ծառայում է որպես մանիպուլյացիոն գործիք։ Հայաստանի լրատվական դաշտում այն ամենն է, ինչը տեղի ունենում ամբողջ Հայաստանում, այսինքն անորոշությունը, երբեմն ոչ պրոֆեսիոնալիզմ և ընդհանրապես վստահության պակաս։ Շատ մարտահրավերների առաջ է կանգնացյունացին, բայց չեմ ուզում ասել հանցյունացի, ուզում ասել հայաստանցիներն են շատ մարտահրավերների հետ կապված, խնդիրները շատ են, մենք պետք է այդ խնդիրների ճիշտ ներկայացնենք ու փորձենք դրա լուծումներն էլ ճիշտ ներկայացնել։ Սա մեծ հնարավորություն է և լավագույն միջոցն է լսել, տեսնել այլընտրանքային մեդիայի ասելիքը։ Ծրագիրը լուրջ հնարավորություն է, որ մենք կարողանանք լորին ներկայացնել իր խնդիրներով, իր առավելություններով։ Նախագծի մեկնարկը նախապատրաստական փուլի աշխատանքներն էին։ Սեմինար քննարկումներ նախ խմբագրական անձնակազմի, ապա նաև դասընթացներ աշխատակազմերի հետ։ Փորձագետների ներգրավմամբ տեղի ունեցան գործնական դասընթացներ, միջազգային փորձի փոխանակում։ Տանյայի մեր գործընկերները, փորձագետները ժամանեցին Հայաստան, արդեն 2 անգամ նրանք եղել են Հայաստանում։ Առանձնացնելով Region 5 Plus նախագծի ուժեղ կողմերը, Դանիայի լրագրողների հյուսիսային կենտրոնի մեր գործընկերները նշում են. Have an impact on the entire media landscape. Լսարանը կլսի, կտեսնի նոր մոտեցումներ տեղական խնդիրները վերհանելու առումով։ Այս նախագծում ինձ հետաքրքրեց այն, որ տեղի մարզային հեռուստաընկերությունները աշխատելու են միասին և նոր մոտեցումներ հեռանկարներ են տալու ազգային խնդիրների։ Համագործակցությունը տեղի լրատվամիջոցների հետ առաջին ձեռքից տեղեկատվություն տալու հնարավորություն է ընձեռում։ Դա հրաշալի մոտեցում է տեղի բնակչության կյանքը ներկայացնելու համար։ The strong points is that you're very qualified people, all of you. Ուժեղ կողմն այն է, որ բոլորդ ունեք բարձր որակավորում, բոլորդ նաև տարբեր եք, տարբերությունը քննարկումների ժամանակ նկատելի էր։ Փշաքաղվում եմ նույնիսկ, երբ խոսում եմ դրա մասին, իսկապես հուսով եմ, որ շատ մարդկանց լսելի կդարձնեք։ Կարծում եմ հայերը հաջողակ են, որ ունեն այս նախագիծը, և հույս ունեմ երկար տարիների շարունակություն կունենային, և բոլորդ կշահեք դրանից։ Արմենի Վարդանյան, Ամբարձում Պապոյան, Region 5 Plus. Այս համագործակցության կարևորագույն օղակներից մեկը Հայաստանի առաջին մասնավոր անկախ հեռուստաընկերությունն է, ԱՄԵԿ Plus-ը։ ԱՄԵԿ Studio-ն հիմնադրվել է 1991 թվականին Մեսրոպ Մովսեսյանի գլխավորությամբ, այն դարձավ ԱՄԵԿ Plus հեռուստաընկերության հիմքը։ Բոլորին է հայտնի, թե ինչ դժվարին ճանապարհ է անցել ԱՄԵԿ-ը իր անկախ լրատվական քաղաքականությունը պահելու համար։ 20 տարի առաջ այս օրերին Բաղրամյան 26-ում արդեն որոշված էր ԱՄԵԿ Plus հեռուստաընկերության ճակատագիրը։ Տարբեր պաշտոնյաններ ակնարկում էին, եթերազրկման որոշումն արդեն կա, իսկ 2 ամիս անց կայանալիք կապղիների մրցույթում հեռուստատեսության և ռադիոյի ազգային հանձնաժողովը պարզապես ամրագրելու է այդ։
2002 թվականի ապրիլի 2-ին եթերազրկվեց այդ պահին ամենաբարձր վարկանիշ ունեցող անկախ հեռուստային գերությունը։ Ժամեր անց ուղիղ կեսգիշերին ամեր պուլիսին եթերում փոխարինեց Սև Խշշոց։ Մեր կարգախոսներ, դիտեք մեզ, ճանաչեք ձեզ։ Դա նյարդայնացնում էր բոլորին և մինչև այսօր նյարդայնացնում է, որտեղ ոչ ոք հայլու մեջ չի ուզում իրան տեսնի։ Հեռուստատեսության և ռադիոյի հանձնաժողովի նիստից ժամեր առաջ օդանավակայանում գործող նախագահ Ռոբերտ Քոչարյանն արդեն անցյալով էր խոսում ԱՄԵԿ Plus-ի մասին։ Նա առաջարկում էր այդ գործընթացը չկապել 1 տարի հետո 2003 թվականին կայանալիք նախագահի ընտրությունների հետ։ Եթե ընտրությունների հետ, դա մենք կապեինք, այսպես ասենք, խարդավանքների ինչ-որ ճանապարհով, դա կանեինք միգուցե մի 2 ամիս մնացած, մի 3 ամիս մնացած այս դաշտը մաքրելու համար, կոպիտ ասած։ ԱՄԵԿ Plus-ի եթերազրկումը փողոց դուրս բերեց բազմաթիվ քաղաքացիների։ ԱՄԵԿ Plus-ի հարցը այսօր մի ամբողջ շղթայի մի փոքրիկ օղակն է կազմում, այն շղթայի, որով աստիճանաբար իշխանությունները փաթաթում են իմ վզին, իմ ձեռքերին, իմ ոտքերին, առնելով իմ ձեռքից իմ իրավունքները, իմ ազատությունը։ Հեռուստաընկերությունը փորձեց դատական կարգով վերականգնել իր խախտված իրավունքները, հասնելով մինչև մարդու իրավունքների եվրոպական դատարան։ 2008 թվականին Եվրադատարան արձանագրեց, խախտվել է խոսքի ազատության իրավունքը։ ԱՄԵԿ Plus-ը զարգացրեց մի ամբողջ իրավունք և Հայաստանում, և նաև Եվրոպայում, որովհետև երկարաժամկետ եվրոպական դատարանը չէր համարձակվում որոշում կայացնել, որովհետև չուներ նախադեպ։ Խոսքով ԱՄԵԿ Plus-ը զարգացրեց ում կարող էր և ինչպես կարող էր, բայց ինքը մնաց ձեռնունայն, ինքը դեռ չունի լիցենզիա։ 2018 թվականի վերջից ԱՄԵԿ Plus-ը նորից դատարանում է։ Հեռուստաընկերության հիմնադիրը պահանջում է առաջին ճանաչել հեռուստատեսության և ռադիոյի հանձնաժողովի 2003 թվականի 7 մրցույթների որոշումները։ Ըստ Մեսրոպ Մովսեսյանի, ԱՄԵԿ Plus-ը մրցույթներում պատվող է ճանաչվել և զրկվել է եթերից խտրականության արդյունքում։ Վարչական վերակնիչ դատարանում նիստը նշանակված է մայիսի 12-ին։ Նախկին իշխանությունների օրոք ԱՄԵԿ Plus-ը մասնակցել է 13 մրցույթի, բայց անարդյունք։ Եթերում լինելու հնարավորություն չստացավ նաև 2018 թվականի հեղափոխությունից հետո։ 2020 թվականի մրցույթները կազմակերպվեցին տեսալասողական մեդիայի մասին նոր օրենքով, բայց ինչպես նախկինում, այնպես էլ հիմա հեռուստատեսության և ռադիոյի հանձնաժողովը մասնակիցներին չտրամադրեց հիմնավորված և պատճառաբանված որոշում։ Այդպես էլ պարզ չդարձավ, ինչու ԱՄԵԿ Plus-ը չի կարող վերադառնալ եթեր։ Մի քանի օր առաջ խոսակցություն կար պարլամենտում, որ ԱՄԵԿ Plus-ը անօրինական զրկվել է, ԱՄԵԿ Plus-ը պրոֆեսիոնալների խումբ է, նրանք արժանի են աշխատելու։ Հա, բայց խոսում էին այն մարդիկ, ովքեր գտնում էին այսօրվա ղեկավարող անձնակազմի հետ միասին, և երևի պետք էր արդեն մտածել, պատճառն ինչ էր վերջը վերջո, որ ներժվեց։ ԱՄԵԿ Plus-ը 31 տարեկան է, տեսախցի գտնել, սենյակ վարձել, հեռուստահաղորդումներ ստեղծել, այսօր սա իրականացնել է գրեթե ջանք չի պահանջի, բայց 1991 թվականին, երբ խորհրդային միությունը դեռ ամբողջովին չէր փլուզվել, թվում էր անհնարին և անիրատեսական։ Մենք սկսել ենք 1 կամերայով և 3 հոգով։ Ես էի, Արամ Աբրամյաններ, Գարեգին Շահվերդյաններ, մենք 3 հոգով սկսեցինք և հասցրել էինք նրան, որ ունեինք աշխատակազմ արդեն 85 հոգի, երբ որ զրկվեցինք լիցենզիայից։ ԱՄԵԿ Plus-ը եթերազրկվել է, բայց գետ մեկ օր չի փակվել։ Հեռուստաընկերությունը իր 31 ամյա պատմության ընթացքում եղել է հայաստանյան լրատվական դաշտում առաջամարտիկ, չվախենալով իրականացնել տարբեր նորարարական ծրագրեր և խթանելով այս ոլորտի զարգացմանը։ Կարինե Ասատրյան, Հովհաննես Կարապետյան, Ռեգիոն 5 Plus։Որոնք են Հայաստանում զանգվածային լրատվամիջոցների հիմնական խնդիրները, ինչ ունենք այսօր լիցենզավորման մրցույթից 1 տարի անց, և դաշտն ինչ փոփոխությունների է ենթարկվել 2018-ից հետո։ Տեղափոխվենք Կալայի Երևանյան գրասենյակ և լսենք Երևանի մամուլի ակումբի նախագահ Բորիս Նավասարդյանին։ Այդ գործընթացը ինքը բերեց հենց այն ազդեցության վերաբաշխման, որի մասին ես խոսում եմ։ Եթե մինչև այս մրցույթներ անդիմությունը ուներ հեռարձակվող լրատվամիջոցների դաշտում մեծ առավելություն, այսօր կարելի ասել, որ ներկայությունը բալանսավորված է և միտումը դեպի իշխանության դիրքի ուժեղացումն է, հզորացումն է։ Եվ ամենը ինձ համար ամենակարևորը նա էր, որ մրցույթներից առաջ չստեղծվեց այնպիսի կարգավորման մեխանիզմներ, որոնք հնարավորություն կտային օգտագործել լավագույնս եղած տեխնոլոգիական հնարավորությունները և բացառել այդ
մենաշնորը հանրային մուլտիպլեքսի, մենք բազմիցս դրա մասին խոսել ենք, որը կար եւ պահպանվում է, եւ դա սահմանափակում է ամբողջ դաշտի զարգացումը, եւ այդ առումով ես կուզենայի նաեւ տեսնեի, որպեսի նոր իշխանությունները ցույց տային, որ ուզում են ուղղել նախկինների սխալները, այդ թվում նաեւ մարդու իրավունքների եվրոպական դատարանի արձանագրված սխալները, որ ասենք, կարելի է նաև այլ օրինակներ բերել, ԱՄԵԿ Plus-ի իրավունքները խախտվել են 2002 թվականից սկսած և մի քանի հաջորդ տարիների ընթացքում։ Ուրեմն, եթե այդ որոշումը կա, որ խախտվել է իրավունքը, ուրեմն պետք է իշխանությունները մտածեն, որ այդ իրավունքները պետք է վերականգնել, թե շարունակեն բոլոր մեղքերը բարդել նախկինների վրա, բայց շարունակեն նույն քաղաքականությունը։ Տեղափոխվենք Լոռու մարզ։ Ռեգիոն 5+-ի մեր գործընկեր կառույցներից է մի հեռուստաընկերությունը։ Ինչ տեղի ունեցավ մարզային այս դրատվամիջոցի հետ թվայնացման գործընթացից հետո։ Միք հեռուստաընկերությունը իր գործունեությունն սկսել է 1998 թվականից, իսկ 1991 թվականից արդեն գործում էր որպես հեռուստաընկերություն, որի լսանը Վանաձոր քաղաքն էր եւ հարակից 145 գյուղերը։ Իր գործունեության ընթացքում Միք հեռուստարադիոընկերությունը ունեցել է հասարակական հնչեղություն եւ հետաքրքրություն ունեցող սոցիալական ամենազգային թեմաներին վերաբերող, ինչպես նաեւ ժամանցային բազմաթիվ հաղորդումներ։ Միք հեռուստաընկերության հիմնադիր տնորեն Սամվել Հարությունյանն իր և իր թիմի 30 տարիների ամենակարևոր և ամենամեծ ձեռքբերումը համարում է անաչառ լրատվության սփռումը։ Հեռուստաընկերությունը և ռադիոն երբեք չեն արել այն, ինչ որ իրոք չի կարելի անել, թե օրենքով, թե մարդկային, ասենք, չափորոշիչներով վերցրած, ու դա գալիս է մեր հիմնականում մեր մասնագետների գրագիտությունից և իրանց մասնագիտական բարձր որակավորումից։ 2010 թվականից նոր օրենքի ուժով մարզերում գործող բոլոր հեռուստաընկերությունները պետք է անցնեին թվային հեռարձակման, ստանալով մարզային կարգավիճակ։ Սա հանգեցրեց նրան, որ մարզերում գործող հեռուստաընկերությունները կանգնեցին լուրջ ֆինանսական խնդրի առաջ։ Հեռուստաընկերությունները, որոնք շարունակում էին հեռարձակվել անալոգային եղանակով, թվայնացված մարզային հեռուստաընկերությունների կողքին կորցրեցին իրենց ֆինանսական առաջնային աղբյուրները և հիմնական գովազդատուների մեծ մասին։ Ֆինանսական խնդիրների արդյունքում Միք հեռուստարադիոընկերությունը կորցրեց նաև շատ մասնագետների, որն իր բացական ազդեցությունն ունեցավ հեռուստաընկերության ակտիվ և բարձր վարկանիշային գործունեության վրա։ Հալավերդում ինչ հզոր մասնագետներ ունեինք, Ստեփանավանում, Տաշիրում, Սպիտակում, ո՞ր են այդ մասնագետները։ Էլ այդ մասնագետների նման տիպի մասնագետներ կամ Վանաձորում հենց մեր մասնագետների նման մասնագետներ մենք կարանք գտնենք, խոշորացույցով էլ չենք գտնի։ Այս ամենի լուծման տարբերակը Միք հեռուստարադիոընկերության տնորենը տեսնում է մարզերի հեռուստաընկերությունների համախմբման, խոշորացման և մարզերում գործող հեռուստաընկերությունների ցանց ստեղծելու մեջ։ Զանգվածային լրատվամիջոցը միշտ խնամք է ուզում, միշտ։ Իսկ երբ որ այդ խնամքը չի լինում, երբ որ այդ միջոցները դադարում են, օրենքի ուժով նույնիսկ դադարում են, և չես կարողանում օգտվել այդ միջոցներից, բնականաբար աստիճանաբար սկսվում է ամեն ինչ մաշվել, փլվել։ Թվայնացման պատճառով մարզերի լրատվական դաշտում կորչում է ազատ մրցակցությունը, բազմակարծությունն ու բազմազանությունը, ստեղծվում է մենաշնորի կարգավիճակ, որն էլ զրկում է լսարանին այլ ընտրանքից։ Մարինա Անդրեասյան, Արմեն Հարությունյան, Ռեգիոն 5+. Մեզ համար կարևոր էր ուշադրության կենտրոնում պահել Սյունիքի մարզը։ Հայաստանի հարավային դարպասն այսօր տարածաշրջանային զարգացումների առանցքում է։ Իրականում ինչ է կատարվում Սյունիքում, ինչ է մտածում Սյունեցին տեղ ունեցող զարգացումների մասին։ Ամեն շաբաթ Ռեգիոն 5+-ի շրջանակներում մենք կլսենք նաև Սյունիքի ձայնը, որովհետև այստեղից հասարակությանը հաճախ է հրամցվում աղճատված տեղեկատվություն։ Կա անհրաժեշտություն ունենալ ստույգ ինֆորմացիա վստահելի աղբյուրից։ Նախագծի շրջանակներում գալան համագործակցում է Կորիսի մամուլի ակումբի հետ։
Գորիսի մամուլի ակումբ հասարակական կազմակերպությունը 20 տարուց ավելի է աշխատում է Սյունիքի մարզում։ Կազմակերպությունը անդրադառնում է մարդու իրավունքների պաշտպանությանը, տեղական ինքնակառավարման, հրապարակայնության ու մասնակցային կառավարման ապահովման և մարզի սոցիալական խնդիրներին։ Մենք շատ կարևորում ենք մեր կողմից տարածված տեղեկատվության անաչառությունը, սկզբունքայնությունը, բազմակողմանիությունը և սովորաբար նյութերը պատրաստում ենք ելնելով կոնկրետ դեպքից, մարդկային պատմությունները շատ կարևորում ենք և ուսումնասիրելով մեր լսարանը նկատելի է, որ մարդկային պատմությունների միջոցով կազմված նյութերը ավելի մեծ տարածում են ունենում։ 44 օրյա պատերազմի արդյունքում Սյունիքի մարզի որոշ բնակավայրեր դարձան սահմանամերձ, և այս պայմաններում առավել ընդգծվում է փաստերը ստուգելու կարևորությունը, իրադարձությունների և խնդիրների վերաբերյալ տարբեր աղբյուրներից փաստերի հավաքումը, պարզելու, թե այդ տեղեկությունները որքանով են համապատասխանում իրականությանը։ Հետպատերազմյան Հայաստանում սահմանամերձ Սյունիքը և Սյունիքում տեղի ունեցող ցանկացած իրադարձություն հետաքրքիր է բոլորիս, սակայն շատերը փորձում են օգտվել իրավիճակից և ապատեղեկատվություն տարածել կամ մարդկանց մանիպուլացնել։ Մենք որպես տեղական այլընտրանքային լրատվամիջոց փորձում ենք պայքարել այդ ապատեղեկատվության դեմ, տեղում տեղի ունեցող իրադարձությունները ներկայացնել այնպես, ինչպես կա, իսկ այստեղ ապրող բնակչի ձայնը առանց վերաձևակերպման հասանելի դարձնել հանրության լայն շրջանակների։ Վերջին տարիներին նոր տեխնոլոգիաները փոխել են տեղեկատվության տարածման մեխանիզմները։ Հանրությունը իրեն հուզող հարցերի պատասխաններն ու տեղեկատվությունը առավել հաճախ ստանում է համացանցի միջոցով։ Գորիսի մամուլի ակումբը ևս օգտագործելով բազմաթիվ մեդիա գործիքներ և հարթակներ ապահովում է տեղեկատվության պահանջարկը։ Վերջին տարիներին հատկապես Սյունիքի մարզում լրատվամիջոցների համար լավագույն ժամանակներ չէին, խոսքը մասնավորապես վերաբերում է թվայնացման, այնուհետև նաև տպագիր մի շարք թերթերի փակմանը, բայց կարծում եմ հիմա արդեն ժամանակն է, որպեսզի մտածեն նոր ձևաչափերով հանրության տեղեկատվության պահանջարկը ապահովման խնդիրը լուծել, և մենք դա փորձում ենք իրականացնել։ Տեղեկատվություն հանուն փոփոխության, այս սկզբունքով է աշխատում մամուլի ակումբի ստեղծագործական թիմը։ Հեղինե Մինասյան, Նորայր Դանիելյան, Ռեգիոն 5+։Ինչպես են աշխատում Արմավիրի մեր գործընկերները։ 2011 թվականին այլ հեռուստաընկերությունը չստացավ թվային լիցենզիան և շարունակեց աշխատել անալոգային հեռարձակմամբ, իսկ վերջնականապես եթերազրկվեց 1 տարի առաջ։ Ինչ ճանապարհ է անցել 33-ամյա պատմություն ունեցող հեռուստաընկերությունը։ Ալթ հեռուստաընկերության նկարահանման տաղավարն է, որը կառուցվել է բազմակետ հաղորդաշարը նկարահանելու համար։ Այնուհետև տաղավարը պարբերաբար ձևափոխվելով ծառայել է 1 տասնյակից ավել հեռուստացրագրերի համար։ Ալթ հեռուստաընկերությունը 33 տարվա պատմություն ունի, հիմնադրվել է 1989 թվականին, իսկ 94 թվականից սկսել է ամենօրյա լրատվական ծրագիրը։ Լյուբա Եսայանը Մունետիկի առաջին հաղորդավարն է։ Ինքստինքյան գնում էր։ Յուրաքանչյուրը գիտեր, մոնտաժողը գիտեր, լրագրողը գիտեր, հաղորդավարը գիտեր իր գործը, օպերատորը գիտեր, մի թիմ էր, որ սիրով հայեշտ հանգիստ աշխատում էին։ 2000-ական թվականներին ALT-ը կայացած և զարգացող ընկերություն էր, որն ուներ սեփական դեմքը, տեխնիկապես հագեցված էր, աշխատակազմը պատրաստված։ Յուրաքանչյուրը կարող է իր խնդիրը ALT հեռուստաընկերության միջոցով բարձրացնել։ Ալթ հեռուստաընկերությունը 2002 թվականին ստացավ 22 կապուղիով հեռարձակման լիցենզիա։ Խաչիկ Դանելյանի խոսքով այդ ընթացքում Հայաստանում հեռուստաընկերությունները մեծ վերելք ապրեցին և բնագավառով սկսեցին հետաքրքրվել շատերը։ 2010 թվականին արդեն կարելի ասել ամբողջ դաշտը քաղաքականացված էր, ու 2010 թվականին մենք զրկվեցինք թվային հեռարձակման լիցենզիա ստանալուց։ ALT հեռուստաընկերությունը կորցնելով իր հիմնական լսարանը, այնուհանդերձ շարունակեց աշխատանքները անալոգային հեռարձակման, փուսալով, որ նոր մրցույթում հաջողության կհասնի։ 1 տարի առաջ հեռուստաընկերությունը մասնակցեց թվային հեռարձակման մարզային լիցենզիայի մրցույթին։ Նախկին իշխանությունները մեզ չտրամադրեցին թվային հեռարձակման լիցենզիա։ Նույն աշխատավորձը շարունակվեց նաև ներկայիս իշխանությունների ժամանակ։ Նախկին թվային լիցենզիա ստացած Լույս հեռուստաընկերությունը դադարեցրեց իր աշխատանքները։ 1 տարի առաջ մեզ հաղթած
Արմա հեռուստաընկերության լոգոյով ցուցադրվում է նուր հեռուստաընկերության հեռուստացրագրերը։ Թե երկու նուր հեռուստացրագրերը ինչ խնդիր է լուծելու մարզի հասարակության համար, դրան կարող է պատասխանել միայն ՀՌՀ նախագահ Տիգրան Հակոբյանը։ Արմավիրցիները հավատում են, որ իրենց հեռուստացույցի էկրանից մի օր տեսնելու են մարզի իրադարձություններով մտահոգված ալթ հեռուստաընկերության հեռուստացրագրերը։ Հաճելի է, երբ որ մարզի բնակիչ է, ներկայացնում է մարզի առջև ծառացած խնդիրները, եւ այդ ներկայացնողներից մեկն են հենց ալթ հեռուստաընկերությունն է, եւ չի կարելի ունենալ այս չափի խոշոր համայնք ազգաբնակչություն եւ նրան թողնել առանց ինֆորմացիայի, տեղական ինֆորմացիայի։ Ալթ հեռուստաընկերությունը 2021 թվականից աշխատանքները շարունակեց 10 տարի առաջ ստեղծված alt.tv.am կայքում, որը հանդիսանում է հեռուստաընկերության տեղեկատվության տարածման այլ ընտրանքային միջոցը։ Իսկ սա հեռուստաընկերության սեփական հեռուստաաշտարակն է, որի վրա տեղադրված հեռարձակիչը անջատվեց 1 տարի առաջ։ Տնօրենը Խաչիկ Դանելյանը վստահ է, որ աշտարակի մուտքի դռները ժամանակավոր է կողպում։ Անժելա Ստեփանյան, Կարեն Աբրահամյան, Ռեգիոն 5+։ Իսկ այժմ Կալայի մասին։ Խոսենք այն մասին, թե երբ եւ ինչու եթերազրկվեց Կալան։ Առաջին անգամ թվային հեռարձակման լիցենզիայից Կալան զրկվել էր դեռ 2010 թվականին քաղաքական որոշման արդյունքում։ Օրվա իշխանությունը Կալային, այսպես ասած, օրենքի շրջանակներում եթեր չտալու ճանապարհ էր գտել։ Թվային եթեր չունենալով հանդերձ 10 տարի Կալան աշխատեց անալոգային հեռարձակման զուգահեռաբար քայլեր ձեռնարկելով տեղափոխվել առցանց տիրույթ, ամփոփող պահելով իր անկախ դրատվական քաղաքականությունը։ Լիցենզավորման հաջորդ մրցույթը տեղի ունեցավ 44-օրյա պատերազմից անմիջապես հետո։ Կալան հրաժարվեց մասնակցել մրցույթին, որն անցկացվում էր ռազմական դրության պայմաններում։ Կալա հեռուստաընկերությունը Շիրակի մարզում ունի եթերային հեռարձակում 2020 թվականի դեկտեմբերից, եւ դա Կալա հեռուստաընկերության որոշումն էր։ Եթերային հաղորդակը անջատվել է 2020 թվականի դեկտեմբերին։ Ինչու՞։ Չնայած այն հանգամանքին, որ Կալան ստացել էր հեղինակազորման վկայագիրը եւ պատրաստել էր ծանրակշիռ փաթեթ լիցենզավորման մայրաքաղաքային սփռման մրցույթին մասնակցելու համար, ներդրումային լուրջ ծրագիր կազմել գործնեությունը մայրաքաղաքում շարունակելու պատրաստակամությամբ, պատերազմը եւ հաջորդող իրադարձություններն անկանխատեսելի զարգացումներ ունեցան։ Մրցույթի հայտերի ընդունման վերջնաժամկետն էր 2020 թվականի նոյեմբերի 11-ը։ Նախորդող օրերին երկիրը պատերազմի ճիրաններում էր։ Կալան մինչև վերջին պահը ուներ այն սպասումը, որ հեռուստատեսության և ռադիոյի հանձնաժողովը քայլերը ձեռնարկելու մրցույթի անցկացումը հետաձգելու ուղղությամբ, որովհետև տրամաբանությունից դուրս էր նման իրավիճակում որոշել, ում է բաժին հասնելու թվային հեռարձակումը։ Նոյեմբերի 9-ին ստորագրվեց տխրահռչակ հայտարարությունը։ Նոյեմբերի 10-ին Կալան նամակ ուղարկեց հեռուստատեսության և ռադիոյի հանձնաժողովին առաջարկելով, հաշվի առնելով ծանր պատերազմով պայմանավորված վիճակը, կեսգիշերից հետո Հայաստանում ստեղծված աննախադեպ լարված իրադրությունը, հետաձգել մրցույթը։ Մեզ համար հասկանալի էր, մրցույթին հայտ չներկայացնելով սահմանված ժամանակահատվածում Կալա հեռուստաընկերության շահը ստորադասելու ենք, որովհետև փաստացի ընկերությունը ձեռքի տակ ունենալով հեղինակազորման վկայագիրը հրաժարվում է ռազմական դրության պայմաններում մասնակցել մրցույթի, որն այդ պահին, բացի շահագրգիռ շրջանակներից, որևէ մեկին հետաքրքիր լինել չէր կարող, իսկ շահագրգիռ շրջանակներին հետաքրքրում էր միայն նրա համար, որ այդ պայմաններում հարցը հնարավորինս արագ դուրս բերվի մեջտեղից։ Հաշկե նշել, որի պաշտոնը հեռուստատեսության և ռադիոյի հանձնաժողովը պետք է շահագրգիռ լիներ հետաձգել մրցույթը, հաշվի առնելով ռիսկերը, որ այն արդեն իսկ խոցելի է, եթե տեղի ունենում նման պայմաններում։ Պետք է արվեր այնպես, որ մրցույթը որևէ կասկածի տեղիք չտար, լիներ թափանցիկ, հայտերը հասանելի և քննարկված հանրության կողմից, որովհետև հանրային մուլտիպլեքսը հանրության սեփականությունն է, հարկատուի ունեցվածքը, և նա առնվազն պետք է ծանոթ լինի, ով և ինչու է զրկվում եթերից, ինչ նոր խաղացող է հայտնվում հեռարձակողների քիչ թվում և ինչու։ Սրանով կբարձրանար այս մարմնի դերակատարությունը, որովհետև տարիներ շարունակ կառույց է եղել է գործի կորվա իշխանության ձեռքում, վերահսկելի տեղեկատվական դաշտ ունենալու համար։ Հեռուստատեսության և ռադիոյի հանձնաժողովը կերադասեց շարունակել իր առաքելությունը։ Կառույցը պատճառաբանեց, մրցույթը պետք է կայանա, որովհետև օրենքը վերազանցել չեն կարող։
եւ հանրային ռեսուրսը պաշխվեց մի շրջանում, երբ քաղաքացին բացարձական տարբեր ու անհաղորդ էր, երբ նա բոլորովին այլ հույզեր եւ մտահոգություններ ուներ, քան լիցենզիաներն ու դրանց ձեռքբերողների ով լինելը։ Քանի որ Գալան չմասնակցեց 2020 թվականի մրցույթին, զերծ կմնան կանխատեսումներից, այս անգամ կստանար մայրաքաղաքային սփռման հեռարձակման լիցենզիա թե ոչ։ Ցանկության դեպքում անհամեմատ ավելի փոքր լսարանով հեռարձակվելու այլ հնարավորություններից օգտվել իհարկե կկարողանայինք, որը սակայն համարեցինք անարդյունավետ, ռեսուրսներ վատնող եւ որոշում կայացվեց շարունակել աշխատանքն առցանց հարթակում։ Իսկ եթե վերադառնալը ցանկության դեպքում լուծելի հարց է, առաջնահերթությունն այլ է՝ առողջացնել դաշտը, համակարգային հեղափոխություն անել այնտեղ, հիմնովին փոխել խաղի կանոնները։ Իսկ մեզանից, անկախ մամուլից գողացածը հետ վերադարձնելը ժամանակի և ցանկության հարց է։ Մանավանդ երբ լավ գիտես, ովքեր և ինչու են կազմակերպել գողությունը, որտեղ է գողոնը և ինչպես այն վերադարձնել։ Արմենի Վարդանյան, Համբարձում Պապոյան, Ռեգիոն 5+ 2005 թվականին, երբ իր աշխատանքը սկսեց Գալան, Հայաստանում հեռուստաընկերություններ էին փակվել։ Խոսքի ազատության և ժողովրդավարության վակումում Գալան դարձավ ժողովրդավարության կղզյակ։ Սա մայրաքաղաքից Գյումրի եկող գործիչների գնահատականն էր, ովքեր կտրում էին կիլոմետրեր իրենց խոսքը եթերային հարթակից հասու դարձնելու համար։ Գալան դարձավ օրինակ, նախադեպ և ցուցիչ, որ հնարավոր է ճեղքել եթերային ճահիճը և անկախ որևէ իշխանության ցանկությունից լրացնել ազատ խոսքը, բավարար կամքի, ամենաբիրտ մեթոդների դեմ վճռականորեն կանգնելու համարձակության և գաղափարի ամրության դեպքում հաղթանակին այլընտրանք լինել չի կարող։ Պարտությունն այլ տեղ էր և հավաքական, մեկ հարցում Հայաստանի կառավարող քաղաքական ուժերը միմյանց լրացնելով հաջողեցին. լրատվական դաշտը խեղելու, լրատվամիջոցների տերը նվազեցնելու, լրագրողին հեղինակազրկելու ուղղությամբ ահռելի աշխատանք տարան տարիներ շնորհակ, և շնորհիվ հետևողականության և հաստատակամության մամուլը Հայաստանում հիմնականում վերածվեց մանիպուլյատիվ գործիքի տարբեր ճամբարների ձեռքում։ Շատերը ոչ միայն չնդիմացան, այլ լրացուցիչ ջանքեր կործադրեցին ավելի ճկվող դառնալու համար, փոշիացնելով այլոտ ջանքերն ու տարիների աշխատանքը։ Մեր հաջորդ թողարկումը կլինի հաջորդ չափատ, որն անդրադառնալու է հանրության հուզող կարևորագույն խնդիրներին՝ սահմանային շրջաններ, անվտանգության մարտահրավերներ։ Հետևեք մեզ Ռեգիոն 5+ մեդիա հարթակի Facebook-յան և YouTube-յան էջերում, կհանդիպենք հաջորդ չափատ առայժմ։